Երևանն է խոսում։ Դուք լսում եք Հայաստանի Հանրային ռադիոյի առաջին ալիքը, Ուղիղ եթերում մեկնարկում է հաջողության նոտաշարքի հերթականն, եթերում աշխատում է Տիգրան Հարությունյանը։ Ողջունեմ նաև իմ այսօրվա հյուրին, Պատմոբան Գորցարաշ, Թևք Աբրանկանիշի հիմնադիր, Տաթև Ալտավչանի սերով ասում եմ բարի գալուստ Հանրային ռադիոյի ուղիղ եթեր։ Ողջույն։ Ուրախ եմ ձեզ ծանոթանալ մեր տաղավարում, և ես հաստրիցի ծավանթանալ նաև այ, հայ այսպես ձեր ին 15 տարի փաստորեն աշխատել եք հայոց ցեղասպանության Թանգրան ինստիտուտում եւ այդ ընթացքում լինելով նաեւ մասնագետյան պատմաբան ը իղելս էր հանդեպ ծրագրորձ աշխատանքների աշխարը եւ օրերս մեր այդ ցերը վերածվել է արդեն բիզնեսի եթե գալի այսպես ասել ընթացքում մենք հասկանանք առաջսաք ինչպես ներ ճանապարհը այ պատնոբանությունից դեպի գործարար աշխարը ղալտաղչյան ազգանունը շարժեցի համատրությունը Եզակիներից է, եսպես գալը։ Աճաղ չի հանդիպում այս ազգանը, ինչ կպակմեք մս Ձերքևդաստանի մասին մեր գերդաստանը սերում է ինչպես շատ այրմյան հայաստանում ապրող գերդաստաններ, արևմտյան հայաստանից են եկել հայրիկի սկողմը եւ այստեղ սպիտակի շրջանում յուղ է հիմնել armenak papikը հենց papais papikն է ղալթաղչի անունով այդտեղից էլ մեր ամբողջ գերդաստանն է թեև ղալթաղչաներ կան նաեւ տավուշի մարզում աչաճուր յուղում բայց մեր ճյուղը հենց սերում է արмян Հայաստանից եւ Սպիտակի շրջանի այդ ղալթաղչի Գյուգումեն վերաբնակվել։ Հասցրել եք ուսումնասնել, որ երկու ճյուղ կա փաստը։ Հա, որտեւ շատ են օշը փոթում, հացնում, այնտեղ ոնց որ ավելի հայտնեն այնտեղի ղալթաղչանները միշտ հացնում են, կարծում եմ ամեն դեպքում նույն ազգից են, բայց այս պահին կապեր չկա այդ երկու ճյուղի մեջ։ Ընտանեկում Գերդաստանում մարդիկ, ովքեր կապ ունեն արևելի աշխարհի հետ կամ գույսով պատնոբանության ուղություն են ընտրել, կամ Yeah. <sighs> ը պատմություն ընտրողներ չկան քույրիկս եմի այդ որ ինձ անց 1 տարի է մեծ ավարտել է այս ընդունված այդ ֆակուլտետը mm -hmm. իրեն հաջորդելով իրեն շնորհակալով ես ընդունվել էի բայց արվեստիդ կաված հայրիկս եկոյան դպրոցը ավարտել մայկս դերագորց աշխատանքի նկատմամբ միջ սեր է ունեցել եւ տանը զարթերը պատրաստել մանր աշխատանքներ որը հետա կրկրել է ու երևի այդ այդ ճուղներ մայրիկից է եկել։ Ահա այստեղ արդեն ինչ որបាន արդեն բարձվում է, կարծես թե։ Ես հասկացա, որ մայր բուհի Պատմաբանության, Պատմության ֆակուլտետի ինտերդրուսը պայմանավորված էր Քուրիկի ինտերդրուսի ապա որոշացի շարունակել այսպես քուրիկի հետկերով գնալ, ինչպես ասում։ Կարող եմ այդպես էլ ասել, քանի որ պատմությունը ինքնշատ դուր էր գալի ու իմ ուժերի սահմաններում էր այդ ֆակուլտետը ընդունվելը։ Այդ տարի շատ դժվար էր, յուս ավելի ռեյտինգով բարձր ֆակուլտետներ ընդունվելը։ Դա է կար ցանկությունն է ընդունվել, չգիտեմ, միջազգային հարաբերություններ, իրավաբանցյան ֆակուլտետ բժշկական դուք չէ բժշկական ի սկզբանե չի եղել բայց ավելի կուզենայ չգիտեմ միջազգային հարաբերություների իրավաբանությունն էլ չեմ դիտարկել պարզապես այդ շամանակ իրո համարվում էր որ շատ չգիտեմ դժվար է ընդունվել ու ես վստահ եմ ուժեվա որ ես պատմությունները կկարողանամ եւ եւ համաշխարհային պատմություն եւ հայոց պատմությունը մեկ տարի параպելով լավ դասախոսի մոտ եթե ժամանակ արդեն գիտեինք որ կամ այս մոտ քույրը դクセル παραապել է կկարողանա եւ ընդունվեցի բարձր բալերով որ այդ ժամանակ ամենաբարձրը 18-ն էի ստանում ես հավակեցի եւ անվճար ընդունվեցի այդպես եւ ընթացքում իհարկե դժվարություն դժվար էր որտեվ ծավալուն է թեման դասախոսները խիստ էին բայց ավարտեցի այդպես Ես հասկացա, որ կար առաջադիմություն, պատմություն առկա է առումով, բայց չկար առանձնակի ծեր, որ հա այսա է, որ կա ինձ համարը։ Ինչով կպայմանավոր, ինչով կբացատրեք հետո, հետական արդեն ինչպես կպատմեք։ Հետական շատ չեմ մտածել օրինակ ցանոթ եթեվ չկա, ես հասկացա հա իհարկե դպրոցում չէի ուզում աշխատել այսինքն հերանկարներից մեկը դպրոցում աշխատելներ լավ հիշում եմ որ երբ դեր նոր էինք ավարտել թե չէինք ավարտել կերոս հետ գնացինք մեր ուսուցիչ դասխեկին տեսնելու մտանք տնորենի մոտ եւ այլն ու տնորենն անմիջապես առաջարկեց որտեվ պատմության մասնագետները քիչ են որ գամ այնտեղ դաստամ դասխիկը միանգամից խորտուվեց չէ այդ ճահիճա այնպես չի որ գազ ու մի քանի տարի աշխատեց, հետո աճեց ինչ-որ ուրիշ բան։ Մի あり էստեղ մի մի մտիր դիպրոց որ մտնես ամբողջ կյանքդ այստեղ կանցնի։ Այդպես ոնց որ նաև ունենին մանկավարժական պրակտիկա, mm -hmm. այդ պրակտիկանэл ՀՓ առնելով մանկավարժությունը այդպես պատրաստվել ամբողջ կյանքը անցկացնել դիպրոցում ես հասկացա, բայց արդյո՞ք 15 տարի, որը քիչ չէ, աշխատեցի կայ այդ ծեվասպանության ཐանգարան ինստիտուտում։ Հա։ Չէ, սա էլ է մի կյանք համաձայն եմ, այդպես է, դեռ չենք ավարտել, որ թեկանի ողորմությամբ, քանի որ Թանգարանից կադրեր էին ցանկացել, դեկանը մեզ մի քանի աղջիկների, որոնց այդ միջև հիմա շատ մենք մտերիմ ընկերուհիներ ենք, դեկանը ողորմեց, որ գնանք Թանգարան տնորենը կադրերը ոնց որ ցանկանում են ընդունել։ Այդպես, դեռ չենք ավարտել։ Լավրենտի Բարսեղյանը ասաց գնացեք, դուք պետականը հանձնեք ու վերադարձեք արդեն աշխատանքի։ այդպես էլ արեցինք ոչ բոլորըս ընդունվել էինք այնտեղ գրանցման քննի քարայոնից ունենինք մասնակից աշխատող։ Ես ու մյուս ընկերուհիս մտերիս, ես դան ընդունվել էինք ու այդպես 15 տարի աշխատեցի։ Դա թե վշառնակելով մեր զրույցը երևի թե հիշենք ուսանողական տարիները, ինչպես ուսանող էի կար հազարակ մայրում։ Սովորող էի այո սavorog է բայց ինչպես ասեցի թեմաները շատ ցավալուն էին եւ շատ դժվար այնպես չի որ առանց վերահանձնումների եւ այլն բայց հաճիկով այդ սովորենք այդ դարիները ու ինչն է ամենակարեւորը քո ի՞նչ է պատմում որ բարդ է սովորել Ենե մի պատմել էր, արդեն կարելի էր ոնց որ ընդհանրել, քանի որ հենց հামার հայան պատմությունը, որը որպես ընդունելության քննություն հանձնել են էլի ծավալուն էր, բայց այնտեղ հին արևելքի պատմություն, տարբեր ասիա, Աֆրիկա եւ այլն, անուններ եւ այլն, իհարկե շատ բարդ էր, փորձмей մեկը հասիվ հանձնում էր, միուսներ ավելանում, տենց մի քիչ վազքի նման էր, այսինքն այդ շուրջ-շուրջապտիտի մեջ էին։ Հյասթափության պատሔ կար, որ այն ինչու ընտրեցի այսօր Sunt nu facultatea. Եվ այլինչ դες համար այ բացայտեցիք բացի բարթությունից, Ոսման Մեջ։ Քանի որ հենց սկզբից շատ լավ կուրսեր ու շատ, շատ, շատ հետաքրքիր ժամանակ են անցկացրել մեր դասախոսների ղեկավարությամբ, ինքներս արդեն տենց թիմ դառնալով, ամբողջ Հայաստանն է պատտվել են ճանաչողական պրակտիկայի շրջանակներում, ենք մեր նախաձեռնությամբ։ Քանի որ շատ այդ այդ շրջանը հագեցած է ելել հայնասիրական այդպես մղումն որ փոխորոք մեր դասախոսները մեզ ոնց որ ներշնչել էին։ Այդ ընթացքը, այդ քնությունների եւ այլը, այդ ամեն ինչը վերհամելում դժվարությունա։ Հա, ու տենդ, չէ, ոչ չեմ կարող ասել։ Հիմա որ հետեմ նայում, որոշ դեպքերում ասում ենք, ինչ-որ ժամանակ ենք կործրել, կարայինք ավելի արդյունավետ օգտագործենք, չմի ծրագրի դիմենք, արտասահման եւ այլն, ավելի տենց ուրիշ բաներով ենք տարված, բայց այդ ժամանակի համար դա է ու երևի մաքսիմալ ո՞մը ադելենք դերմի բանել ավել, քանի որ մինչև այսօր շատ-շատ մտերի մենք կուրսով, շատ իր հետ կապը կա, լավ ժամանակ ենք անցկացնում, իր կարողանում ենք, ինչով կարողանում ենք օգնում ենք, դրա համար չէ, կուրսի առմով չեմ փոշման, եմ մասնակցության առմով եմ։ Իսկ այն նպատակը, որ ակвартиեմ բուհը եւ աշխատեմ այս մասնագությամբ այսինչ վայրում կար այդպեսին պատահական։ Չէ, չէ, չի եղել, ի՞նչ ոնց որ ամեն ինչը ստացվելա իրար հետևից հաջորդելա ժամանակել չի եղել մտածելու։ Դե արդեն երբ որ դեր սովորում ենք, պատմության ինստիտուտի հետ կապը կար, հաճախ գնում են գրադայից այն օկտովում եւ այլն, ավելի հավանական է որ գուցե պատմության ինստիտուտ կընթում վենք, որտեղ արդեն մեր մեծ բաժրքուրսի աղջիկներից են սովորում եւ այլն, մտածում եք կամ պատմ Քան ինստիտուտ, բայց երբ որ ཐанգան ինստիտուտից այդ առաջարկը եղավ, այնտեղ եղավ ախտություններ ոգևորություն։ Հա, որովհետեւ Երազանք գուսա։ Համնայեն դեպքում մեծ պատասխանատվություն էր այդ տարիքում տենց պատասխանատու տեղ աշխատելը եւ թեւ աշխատավարձը շատ քնքինչ mm -hmm, mm -hmm. ներհիմիկվա հետ համեմատենք 15000 դրամը, բայց պատկերացրեք որ բավականացնում է, այսինքն մի բան էլ ճիգեմ տրանսպորտ ծերերի եւ այլն ամեն ինչ օգտագործում ենք ու կարիք չենք զգում հավելյալ ինչ որ բանի, իհարկե ծնողներն էին մեզ պահում, բայց այդ, այդ աշխատավարձով շատ երջանիկ ենք։ mm -hmm. Ինչպես ընդունեցին են ձեզ այ այո ցեղասպանության հանգարան ինստիտուտում, հա դեր բուհի ճավարտած 2007-ամփորձ մասնագետի։ Այդ ամփորձը ամփորձը ընդունեցի։ Տոնորինը տենց սկզբունք ուներ, որ կապչունի չեք սովորել, ես չեմ, չգիտեմ դեզին չեն սովորեցրել, ինչ չի սովորեցրել։ Պետք է այստեղ նստեք մի հատ այդ հայաց ցեղասպանության շուրջըանը նորից ամբողջ հայ ժողովի պատմության ակադեմիական հատորների 6-րդ հատորի այդ բաժինը մշակեք, որ ես հավատա որ դուք դա շատ լավ յուրացրել եք, այսինքն մի քիչ մանկապարտեզային սկսվեց, որ սկսեցինք։ Մենակ չէ, կընկերուհիներով էլ։ Երկու ընկերուհի, հա, ես եմ Սեդան, սկսել՝ ո՞րը կապչունի օվըն թունվում էր, այնտեղ սկսվում էր հենց այդ այդ վեցերորդ դատորի։ դատորը վերա մշակելուց։ Այսինքն կոնսպեկտում ենք ու այդ այդպես հետո հաջորդ ֆայլը հանձնարարություններ ենք ստանում, թեմաներ ենք ստանում հոտվածներ գրելու համար, հուշեր ենք մշակում։ Այդպես կամած կամած պոտե սчала տեսնելով նոր աշխատանք կամ նոր բաժինային տեղափոխում ես այնտեղ ֆոնդ եմ։ Կամի բաժին եք փոխել։ Շատ չեմ փոխել։ Մեկ բաժին եմ փոխել հุշերի բաժնից կարծես վերա հุշերի այդ մշակման բաժնից տեղափոխվել եմ ֆոնդեր գրադարան ու հետո այնտեղ գրադարանի բաժնի վայր չեմ եղել ու այդպես էլ երբոր արդեն վարչական աշխատանքից շատ է հոգնեցնում ու զանգրանում է ինչ-որտեղ, որտեվ գիտական աշխատանքին չի կարող, շատ ժամանակ դրամադրել, թեև որպես հայց որ էի ձևակերպած թեմա ունեի, ղեկավար ունեի, որ պետք է պաշտանեի, բայց պրակտիկան կարծես խանգարեց այդ գործընթացին։ Սկզբից չէ, հաճիկով հոդվածների վրա աշխատում է, բայց դա չի լինում թանգանում, այլ լինում է տանը կամ գրադանո։ Թังգարանում եղած ժամանակը ամբողջը այդ վարչական գրքերի ընդունում, հանձնում, ակտերի կազմում, տարբեր թังգարանների, գրাদারների, մատենադարների հետ մատենադարների հետ գրքերի փոխանակում եւ այլն, ավելի նման վարչական աշխատանքներ են, գրավությունները են ստանում, այդ ամենը պետք ակտավոր է ակտավորել, ընդունում հանձնում ակտեր կազմել, բայց ընդհացքում ամենից քիչ ամենից քիչ միքիչ expressed հոդվածներ ոնց որ մենք որպես գիտաշխատող նաև պետք է հոդվածներ ներկայացնենք ամեն տարի հրատարակության այնպես չի որ չեն եղել հիմա շատ تنس հաճุกով եմ հիշում այդ ամեն ինչը որ արել եմ բայց այդ ամեն ինչը մնացել է ոնց որ այդ շորջանին հիմիկ պայ հետ շատ առընչություն ունի քան որ այս տան հայաստանի մամուլն է հայական մամուլն է ուսումնասիրում ու հիմիկ պայ աշխատանքի հետ գրեթե կապ Datawinpesnetshetsi 15 tari ashkatelek hayut sevasphonchan tangaran institutum ayn sovrakan tangaran che sovrakan vayr che yev vorunken aynomeneriv ais tangaranis seti araznahatkut'une hay vorpes nakhkin ashkatakits'em hartsam նախին է բայց բոլոր թելերով դեռ կապված է քանի որ էս ինչ միջոց հարում լինում է բոլորին հրավիրվում եմ եւ հաճիկով մասնակցում եմ ոչ միայն ես այլ նաեւ իմ թիմը հիմա որ ունեմ թե ունեմ թեման կապված այնակ գեղանեկարների հավաքածու կար որ նկայացված էր ցեղասպանության թեմա մեր նկարիչների հետ գնացին կամ ցանկանում եմ ոչ միայն ես եմ կապը պահում այլ նաև փորձեմ բոլորի իմ աշխատակիցներին նույնպես այդ ամեն ինչին հաղորդակից դարձնեմ Եմ մի նշանակ համաձայն եմ որ ոչ սովորական թանգարանը թեման շատ դժվար է բայց երբ որ ներս ենք այդքան դա չենք այդ ծանր թեմայի զգացողությունը չկար որ այդ չեմ կարող ասել որ շատ ինչ-որ տრავմաներով է եղել բայց այժմ երբ գնում եմ մի փոքր հերրվից շատ այդ այդ թեմաները մի փոքր դարձել են ավելի զգայուն օրինակ փորձեմ այդ այ աղջիկն էլ որ գնացել են իրենց փոքրիկ էքսկուրսիանս կասեցի անտած հուզվում է ու անտած կամ խոսքս ավարտել, որ չի պատկերացնում, որ դա իրոք մեր հետ է եղել, թեև ամեն օր մենք դրա մասին կարթում ենք, ամեն օր ուսումնասիրում ենք, ամեն օր այ այդ հուշերը շատ-շատ ցանր են, երբ կարթում ես ու այդ այդ ընթացքում էլ ինձ մոտ այդ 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 զգացողությունը կար, թե եթե մենք այս ամենཅի ուսումնասիրում ենք ու չենք կարող համ կանխարգելել, գուցե անիմաստ է մեր ուսումնասիրելը եթե այսօր էլ նման դեպքեր լինում են ու դա ամենաամենա այդ ոչ հաճելի պահներ էտ աշխատանքի երբ որ դու ուսումնասիրում ես փորձում ես հրատարակել ինչ որ բայց դա կանխարգելելուն կամ ինչ որ ոչինչ ինչ չնի պատstum այդ այդ օրերին հիշում Սիրիայի դեպքերն էին ու շատ վատ վիճակում էին թե կանայի քերախաները եւ այլն ու միտեսակ այդ անզորության զգացողությունը կար որ գիտությունը այդ տես բացի ինչ որ ուսմնացելուց ու հրատարակելու որպես փաստեր է ներկայացում այդ բանն եւ ոչ ավելին նպատակը ավելին է ինչ որ կանխարգելելու եւալն բայց փաստը այն է որ այսօր էլ նման դեպքերը այո ցավոք սրտի 15 տարի մի ամբողջ կյանք եթե կայլ այսպես ասել։ Ես հիշեցի այն խոսակցությունը, երբ այս խորտ տվեցին որ դպրոց չմտնել, հա չմնալ այնտեղ գլճանաս։ Իս գուցե այդ խորտը չլիներ եւ դու աշխատանքային ուղին սկսեի քենց դպրոցից, ինչպես կդասավորվեր ձեր ուղին մտածելե՞ք։ Կարծում եմ, ինչ որ մի պահի դուրս կգայի, 15 տարի հաստատ այդտեղ չի մնա։ Եստեղ ինչու 15 տարի մնացի, Իռռռ, քանի որ աշխատանք գործընկերները եւ այլն քան որ դա շատ կապ ունի եւ տնօրեններում հետ աշխատել եմ բոլորի հետ լավ հարաբերություններ, լավ ամեն ինչը դասավորվել է եւ այդտեղ էլ ընկերական շրջապատ ունենք ཐանգարանում եւ այդ ամեն ինչը ինձ պահել է նաեւ որոշակի տարիներ հետո սկսեցի նաեւ ձեռագործ աշխատակ զուգորդել քանի որ Ինքը թանգաննի աշխատանքը շատ բարդ չէ ժամային առումով գրաֆիկի։ Մենք էլ որ ավելի օրինակ ոչ սեզոն սեզոնային այսքան turistական եւ այլն կարճ ժամանակով էինք աշխատում, դեռ ծեռոցման բանի խնդիր դեր են տարիներին ունենք, կայալեր զուգորդել, ինչ որ հաճելի։ Բայց դրա համար, այսինքն, այդ ընթացքում սկսեցինք քույրիկիս հետ տարբեր ծերագործ աշխատանքներով զբաղվել, չգիտեմ Պաշտգամերի քողացել էր եւ ձեզ եւ քույրերին։ Հա, ոչ մեն փողանցել է, այլ նաեւ ամենից շուտ օգնել է, աջակցել է, ինչ նախաձեռնություն ունեցել ենք։ Իսկ մենք տարբեր, շատ տարբեր նախաձեռնություններ ենք ունեցել՝ բարձերից սկսած, Չկեմտոնացարի խաղալիքներից եւ այլն, ինչո տան դեկոր եւ այլն, ինչեւ մինչեւ զարդերի վրա կանգ առանք ու ամեն Դա դեռ հոգու աշխատանք էր, թե անում եք որսի գումար աշխատեք։ Իսկ զբոռն է։ Ա չէ, հոգու աշխատանք է, բայց երբ որ տեսանք, որ դա գումար է বেরում, դա ուրիշ ոնց որ ազարտ է, երբ որ դու տեսնում ես, որ կարողանում ես դրանով գումար աշխատել, ես շատ լավ հիշում եմ այդ պահը, երբ տես պոլիմերային կապով մի զարթ էի սարքե։ Մայիկս վերնիսաժում այդ մեր ցած աշխատանքները վաճառում էր։ Ուզանկեցած էց մի ֆրանսիացի առել է։ Մենք ցանկում ենք, բայց գիտեink դա ո՞մ է պետքը հետաքրքիր է թե չէ։ Այս գահացողությունը հա շատ շատ էց միչեւ հիմա տա բաբը թե մինչև էտել է վաճառել այդ այդ որ դրա վրա եւի շատ էի չարչարվել, շատ էի աշխատել, որ հենց իմացա այդ զարդնա վաճառվի։ Ի արդեն հասկացա հասկաց, որ ինչու սենց ճիշտ ուղու վրա ենք, հետա կրկրում ա մարդ կանց ինչու Ինչ էք պատրաստում այ ասացիք Պոլիմերային կապով այդ ժամանակ արդեն զաթեր ենք պատրաստում։ Հա։ Իսկ ինքүм կարս ինչ որ բան հիմք քոլիմերային կովներ, հա, առանձնահատկը այդպես չի, ինչ որ ավելի իրանք նորաոճ է, բոհո ոճի, տես զարդեր են, իրանք մեջ ոչ մի ազգային կամ տես զարդանախշեր, հա, նախշեր, զարդանախշեր չկան։ Հիմա այն որ զբաղվում եմ կերամիկայով կավագործությամբ, հիմա փորձում ենք ու այդ ամենի չէ, նաևի մասնակիտությունը եւ այլն ծառայեցնել մեր հայկականի վերհանմանը, ավելի տարածմանը, իսկ այդ շառանակ ավելի շատ դա որոնց որ գումար աշխատելու կողքից համթանգանի աշխատավարձը միևնույնն է, շատ բարձր չէր։ Կողքից գումար աշխատելու տարբերակեր ինչպես ասում են։ Հա, ու իր սարգացումը բերեց, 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 որ հասավ ինչ-որ ավելի նոր ստուդիայի մակարտակի աշխատակիցներ եւ այլն։ Դա թե կայ նոմենանի բաժանումը մի վայրի հետ, որտեղ աշխատել եկ 15 տարի, խոսքը հայոց ցեղասպանության Թանգրան ինստիտուտի մասին է, կարծում ցավոտ է դե արդեն դրամադրվել էիք կարող եմ ասել քիչ-քիչ եղավ այդ պահը քանի որ այնտեղ 15 տարի դարձածքում 3 տարին եղել եմ ֆիզա արչակուրտի մեջ հենց այդ տարիներն են նպաստել որ ավելի խորացել եմ ձեռագործ աշխատանքի մեջ իսկ հետո երբ վերադարձա մի փոքր էլի տենց աշխատեցի եւ որոշեցի մի դելիկս քչացնել որ պիսի չտուժի եւ աշխատանքս եւ ձեռագործ աշխատանքները այդպես Գստից քիչ-քիչ դες մի փոքր-փոքր փոքր դրույքները Պաչակավ մի բա որ պետք է բակ եկեջ։ Հա, ես գստից երբ որ ինչ-որ խորթացում էին դրանց մեծերի հետ հարազատներից հետ ասում էին ինչ անեմ, ոնց որ չեմ հացնում, երկաթվում եմ եւ այլն, ինձ որ խորուրթ էին տալիս, շատ լավ եմ հիշում քեր իմ քերուն հարթեցի, ով գործարար է, ասեցի քեր, սենսա, բայց չեմ կարող համ ասեց դուրս արի աշխատանքից, այնքան վիրավորվեցի որ ինձ նման խորուրթ տվեցին, որ ոնց կարող եմ ես այդ աշխատանքի դուրս գալim սովորած ե եւալն եւալն ի՞նչ է պետական աշխատանք ինչպես ասի հա բայց ինչ որ մի բահի եկա հանգեցի դրան ես այդ չկար վախ ու եմ գնում ես այդ անորոշությանը լավ պատրաստում եմ ես արթեր սեփական ձերքերով, բայց դա հիմնական աշխատանք չէ նորին։ Այո, այո, ինձ pmod չկար, բայց իմ տնորենի mod կա։ Եթե դիմեցի պարոն Մարությանին, ասի պարոն Մարության, որոշել եմ դուրս գամ աշխատանքից, տրվեմ Ձերագործ աշխատանքին զարգացնեմ, ավելի բրենդ դառնամ, ճանաչելի լինի եւ այլն։ Ասած չէ, ես քեզ խոր չեմ տա դու Թանգայի հիմնացյալներում ես կանգնած, ինչու էլի, հիմա այդ այս նախարարություններում կրճատումներ են եւ այլն, բոլորը դեպի Ձերագործ գնալու լեչանալու դաշտը չես կարողանալու ես քեզ խորցեմ տա բացի ա՞դ դե արդեն ոնց որ որոշումը կայացնեմ այդտեղ ոնց որ մի քիչ կչ է կճճացրեցի դրույքը արդեն այնպես է կճճತ್ರೆ որ համարյա 1-2 օր էի գնում աշխատանքի արդեն այ այն չէր արցունքը հյուրի նման գնում է ու այդպես դուրս եկա բայց շատ ջեմ լավ հարաբերություններ պահեցինք պարոն մարության առաջարկած ցանցն ու իմ ձերագործ աշխատանքները ներկայացնեմ վաճարկի հիմա հատուկ ցանցանի համար գեղեցիկ աշխատանքներ են կանում իրենց թեմա թեմայով թե զարթերան մորուկների ծաղիկներով թե կավից աշխատանքներ, այնտեղ հուշանվերների վาշն ու նորից պատառվում են։ Ինչպես եկակ այդ ամենին այն ինչի մասի որ նոր խոսում եք թվարկեցիք, երբ արդեն դուրս եկ գալիս ཐանգարանից, որոշել ենք որ պետք է շարունակեք հաս բավել ձեր գործ աշխատանքներով այ այդ ժամանակվան նպատակը եւ ասելಿಕೆ, ինչ չէի կուզում ասել ձեր աշխատանքներով։ Ում էր ուղված, որ լսಾಣի համար թե դե առաջին հերթին ձերագործ աշխատանք սիրող, այսքան որ տարբերվում են տարբերվում են եթե շամանակ պոլիմերային կապով, արծաթով եւ բնական ծաղիկներով էի աշխատում։ Առաջին բանը, որ ուզում եի ինչ-որ տարած գտնել, որտեղ կսկսեմ դա անել ու օкнаող օкнаող ունենայ, թեւ մինչեւ էտել ունեի, որ ինք տանը օկնում էր եւ իր տան պայմաններում դալիս է օգտնում, բայց ուզում եի դա լինել արդեն արվեստանոցի նման, բայց սկսվեց կորոնավիրուսը ու այդ ամենին չ փակվեց ու դա վիշեի շում արդյունքներ ասեմ ոնց որ ի զուր դուրս եկար թանգանից գոնե աշխատավարծը կլիներ դուրսեկար ու այդպես մնացի եմից, հա բայց չեմ չեմ, վհատ, չեմ հիշում որ դա շատ ստրեսային լիներ այդ շրջանը բայց սկսեցի տարածք փտրել արվեստանոցի համար ընդրում է իմ տան ու երեխայի դպրոցի այդ միջակայքում այսինքն այդ այդ ընդհացք մեզով որ շատ տրանսպորտի մեխանիայի այդ խցանումների մեջ ժամանակաշրջ չտրամադրեմ, քանի որ թանգարանը հերո էր ու ես միշտ երբ որ տրանսպորտով էի դեր գնում մեքենա չէի վարում, հաշվել էի թե ինչքան իմ կյանքից ժամանակա գնում, մինչև ես հասնում եմ թանգարան ու այդ միշտ ժղայնանում էի։ Մենք էլի վատ կողմերը նկատել էի հساցացած։ Չէ, այդ այդ չէ, այդ այդ միշտ նկատում էի տրանսպորտում իմ անցկացած ժամանակը, իմ հավան իմ կյանքից կորուստ ոնց որ լիներ։ Դրա համար հիմա երբ որ ստուդիայի փնտրում, ստուդիայի համար տարած միանշանակ կուզում եմ մոտ շատ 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 մոտ լինի ու բախտի վերמא կարողացա տենց տարած գտնել այդ ժամանակ շատ իդեալական էր իմ համար մեծ ընթացակ տարածք էր դա տվում բացի միavor ունեմ արդեն շատ աշխատողներ, ինքը շատ փոքր է, շատ нерված կա ու էլի մտածում ենք մեծացնելու մասին, բայց երկու տարի առաջ չէй կարող ենթադրել, որ այդ տարածքը երկու տարի հետո ինձ փոքր կդઠવા ու հիմա փորձում ենք ինչ-որ կահույքի վրա դասավ ե հավքը կապել եմ իմ անվան հետ թևեր որը ինձ թևեր է տվել այս աշխատանքը իսկապես ու ես ցանկացել եմ այնպես մի միջավայր ստեղծել, որտեղ լինելով մարդիկ թե աշխատելով, թե սովորելով, թե գալ վարպետության դասերի եւ այլն, իրանք համալ այդ հոբին կամ աշխատանքը թևեր հանդիսանա ու այդ սլացքի, այդ ամեն ինչի իմաստը որ թեփքի մեջ կա, նաեւ փորձում ենք մեր աշխատանքով, մեր տեսլականով փոխանցել մեր թե հաջախորտներին, թե այն մարդիկ, ովքեր հետեւում են մեզ։ Կանայք աղջիկներն են գալիս դեզ մոտ սովորելու եւ ինչ են սովորում։ Մինչպես որցել, ասցնագրցել Չէ, այդ նաեւ քիչ էր բա պոդքասթը։ Այս արտերնա գործելունենք ուզում ժամանակ դրամադրել փոքրիկ վարպետության դասաներ։ Նայեք, ունենք երեխաների համար ամսական પરાպունքներ, կավագործություն նկարչություն, որը գալիս են իրենց համար իրենց սիրած առարկաները, մենք սովորեցնում ենք թե իրենց հոբի ձևով սովորում են, թե ավելի ակադեմիական նկարչություն, գծանկար, գունանկար, կոമ്പോզիցիա եւ այլն։ Նաեւ մեծ են այդ նույն դասը հաճախում, բայց այս պահին ավելացած վարպետության դասերն են դարձել ավելի ակтуаալ, հետաքրքի նվեր քարտեր են առնում հարազատները մեկը մյուսին նվիրում կամ գործատուն է նվիրում իր թիմի աշխատողների համար թիմ 빌դինգի նման գայց են այստեղ իրար հետ շփվում են, մեկը մյուսի համար է պատրաստում կամ յուրաքանչյուրը իր համար, որից հետո մենք այդ կավե աշխատանքները, արդեն ոնց որ այնց ստեղծած իրանց ձեռքով զրոյից ստեղծած աշխատանքները վառարանում թրծում ենք, տեղում վառարան ունենք։ Նաև ջնարակում ենք այդ պաշտպանից գյուղացիք շերտը փայլուն կազմում է ու որպես խոշանվել նորից տալիս ենք վարպետության դասի մասնակիցներին։ Ձեզ գործարարներում զգում եք, թե ոչ, ե պատմո՞ւմ ով այսօր աշխատում է գործարար դաշտում եւ սեփական բիզնես ավարում։ Հա, չկային բարդություն рай կնոջ համար մուտք գործել բիզնեսի դաշտ։ Անփորձ է, այսպես կան։ Շատ-շատ կային։ Ես դասընթացներ եմ անցել, HGBU-ի ձեռներեցների դասընթացները, որ իրենք ձեռնարկատիրական հմտությունները Ձեզ հասել սովորելու հաստատ։ Հա, անպայման, դա առանց դրա յերևի այդ վստահությունը չեր գա, ու հիմա հիշում եմ այն ժամանակ, որ կանայք կային, աշխատակիցներ ունեին, եւ այլ ես որ ինչ հարցում լրացնում է, ինչ հաշվարկներ ֆինանսական անում ենք, բոլոր թողերում մենակ ես էի որովհետև ոչ մի աշխատող չունեի չգիտեմ <smantia> եը ու միշտ եկանում։ Հա, ու իշխանությունները, հա, բոլոր թողերը իմոտ դատարկեր ու հաշվապարտներ ավելի հեշտ դրանել է Երևի։ Քանի որ այդտեղ ֆինանսական գրագիտությունել են այդ հաշվապահական որոշ սովորեցնում, այդ ժամանակ դեռ չի զգում այդ դերում ու տեց ամեն ինչը այսպես ոթի մեջ է, որ մյուսներն էլ տենց ինչ որ ասում են, ես կան աշխատող ունենք, ես կան արտադրություն ունենք եւ այլն։ Հա, մի տեսակ ինձ ասում է խոր ան հասանելի մի բանը բայց հիմա թեև ես իմ հաջողություններով տեն շատ չեմ ողքեոր բայց բայց եթե կողքից ես նայում երկու տարվա մեջ կարողացել եմ հա տեն թիմ ստեղծել որոնք միան նման ենք մտածում ինչ պատվեր ունենում ենք, ինչ միտքն ունենում ենք, կարողանու ենք իրա գործել ամեն դեպքում, երիվի թե հա կարող եմ ասել որ զգում եմ ինձ ցուրտարալ ու պատրաստ եմ շանագել այ կանaik ովքեր հիմա մեծ լսում են եւ եւս ունեն գաղափարներ բայց կարծես թե այսպես ռիսկ չենանում հայելաննել եւ մտնել բիզնեսի դաշտ ինչ խորհուրդ կտաք իմ փոլդ նման հարցազրույցներուն կամ ինչ որ ցանկացած տեղ ոչ թե պարզապես մոտիվացնելու համար եմ դա ասում։ Միանշանակ եմ դա խորրտ տալիս, քանի որ և, եթե ուսումնասիրես դաշտը, այնքան տեղեր կա, որ կարող ես մտնել, և, թե արտադրություն, թե ձեռագործ, թե պետք է անպայման փորձի, յուրատնային բիզնես շատ-շատ կա, այսքան կամ պարզապես թե դե քեզ բորջուղն է հետաքի դու ինչի՞ մեջ ես ուժեղ կա կո ուժեղ կողմը գտնես ես գիտեմ որ իմ ուժեղ կողմից մեկը դա է դիմ աշխատասիրությունն է ու այդ ամենին չ կարողանալ տեսնել զգալ ու փոխանցել մյուսներին այսինքն թե հայ ազգի լինի իմ հաջախորդը թե արտասահմանցի կարողացել եմ ինչ որ տեղով ճևով դա շոշափել եւ հասկանալ այսինքն դուք էլ պետք է ցանկացածինով ուսումը թեկոս մի քանի բան շոշափելով մի քանի թեմաներ աշխատանքի հետ կապված ուսումնասիրելով տեսնել որտեղ բաց իրենց համայնքում ինչի կարիք կա անպայման բոլորին խորհուրդ եմ տալիս փորձեք որովհետեւ Ի դեպքում, այս փոքր Հայաստանում հաջողելու հավանականությունը շատ է ու մի քիչ ավելի մեծ ոնց որ։ Կարծում եք շատ է հավանականությունը հաջողելը, երբ ամեն ինչ կա, կարծես բոլոր ոլորտներում, կարծես ամեն ինչ այսպես իրագործված է։ Դե պետքա չեմ կարծում որ ամեն ինչ կա, բայց ամեն դեպքում պետքա մի քիչ ավելի մեծ մտածել մոլորակի մասշտաբով, այսինքն դու կարող ես այստեղ တեղ տեղծել ու վաճարքի ուղիներ գտնել եւ այլն արտահանել։ Արտահանել, այո հնարավոր է իհարկե եթե ինձ էլ մի քանի տարի առաջ ասեին ես էլ դա ա, ուրիշ ձև կվերապերվի այսպես չի այնպես չի հիմա մենք արտահանում ունենք եւ այլն կարծում եմ բոլոր պոտենցիալ ունենք բայց, բայց դա դեռ չի ստացվել ձգտում ենք βέρչի ստացվել բայց մտածում եմ այսպես լինի հաջոր քայլն է դա կլինի այսինքն քայլ քայլ իրար հետեւից այսպես փոքր-փոքր ստացվում է կամ մեծ-մեծ ժամանակը հատվածը երկուտան իրкем մեծ չէ կայացման համար, հա, ստուդիայի համար, թե վարկ ստուդիայի համար, այնուհաննով հաջողություն գրանցել եք, այնպես չոր չունեք հաջողություն, ուննալով թիմ արդեն, այսպես հա, միասնական մտածելակերպ, այցելուներ նաև, ձեզ համար հաջողությունը կանքում ինչա։ ըհը չեմ կարող այդպես ասել հաջողությունը քան որ միշտ դժգոհ եմ իմ աշխատանքից mm -hmm. ինքս իմ միշտ տենց ավելի ավելին եմ ցկտում որ այ սա ил չհասցրեցիր անել տես այս մարդու հետ է չհասցրեցիր խոսել այստեղ է չառաչարկեցի այսքն անընդհատ իմո դեռ հակառակն է անցա շատ շատ, շատ այսպես այս դա է մոտիվացիան ձեր չգիտեմ գուցե բայց նկատի ունեմ հիմա որ ու ասեմ հաջողությունը որն է ու դրա համարած այդ ինչ է հա այդպես կազմվում իհսո ի՞նչ բաղադրիչներ ես առաջին հերթին ինձ թվում է այդ գողունակ այդ այդ ֆիդբեքը որ մենք ստանում ենք հաճախորդներից որ գալիս են ստուդիա ինչ որ մի գնում են անում կամ մի մի լավ խոսք են ասում այդ այդտեղ ինչ որ հասկամես որ հաջողել ես այսինքն այդ եթե դա չլինի միայն արտադրության մեջ լինենք ո՞ն չենք հասկանում քան որ վաճառքով էլ ոչ միշտ ես եմ սպառվում հայդիկս майդիկս կամ տալիս է։ Հա, տալիս եմ վերավաճառում են տարբեր սալոններում եւ այլն։ Ու այդպես մի այն նա վաճառներին մասնակցելով այդ հաճախորդներից այդ հետադարձ կապը ստանալով այդտեղ եմ հասկանում որ ճիշտ ուղու վրա հա ենք գուցե այ արվեստը եւ բիզնեսը իրար երբ միաձուլվում են կարծես հոգին է խոսում այստեղ Կարող եմ այդպես ասել, որ ոնց որ արդեն այն փ <li> <li>որ չի ճանաչում ազգություն կամ լեզու եւ այլն, արդեն հոգով, սրտով դա անում ենք ու գრავում ենք մատկած ովքեր արվեստի, ճերագործ աշխատանքի սիրահար են։ Չէ, կարո՞տում աշխատանքի թանգարանն ու Չեմ <laughs> կարո դուք քանի որ հիմա որ հասկանում եմ ես ինչքան օրվա ընթացքում ինչքան բանի հետ եմ առնչվում, ինչքան հարցեր եմ կարողանում լուծել, ինչքան նոր մտքեր եմ կարողանում գեներացնել, դրանք աղջիկների շնորհիվ կարողանում են վերածել ապրանքի եւ այլն, այսինքն իմ այստեղ լինելու օգտակարության գործակիցը շատ ավելի մեծ է, քան գործակցության տեսանկյունից ասելին ու։ Քան այնտեղ որ այդ իմ աշխատանքը այդ ֆակուլտետը ավարտ Բայք, կամ մեկ ուրիշ վակուցի այդ ավարտած բարձագույն կրթությամբ մարդ այդ վարչական աշխատանքը նորից հաջողությամբ կարող է անել։ Ինձ մնում է հաջողություններ մաղթել ձեզ նաև հետագա ճանապարհին, հա բոլոր այսպես դրած նպատակն է թղթի իրականություն դառնալ, ինչպես դուք ասացիք, կայլարքալ եւ շնորհակալություն հայնել այսօրվա հանդիպման համար։ Մենք հասկացանք դեզ օրինակով ինչպես ներուգին պատմաբանությունից դեպի գործառարություն։ Շնորհակալ եմ։